Կյանքի սեռացել է Երևանի Հրաչաղա Պլանյանի անվան դրամատիկական թատրոնի դերասան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռուբեն Կարապետյանը։ Ռուբեն Կարապետյանը ծնվել է 1947 թվականին, ավարտել է թատերական ինստիտուտը 1970 թվականին, նույն տարում ընդունվել է դրամատիկական թատրոն։ 2004 թվականին Ռուբեն Կարապետյանի շնորվել է վաստակավոր արտիստի կոչում։ 1970 թվականից աշխատում է Երևանի Հրաչաղա Պլանյանի անվան պետական դրամատիկական թատրոնում որպես դերասան։